Բարելույս, ուզում եմ ձեզ ներկայացնել մի շատ լավ հայկական խանութ. Այս է լավ, որը գտնվում է Աշակունյաց փողոցի վրա, 24-9 հասցեին. Բարև ձեզ Արսեն. Արսեն Հայսելերի հիմնադիրն է. Կասեք ինչու Հայսելեր? Ի սկզբանե մեր էջը, մեր ֆիրման կոչվելա Սելլեր, որը թարգմանաբերում է վաճառող, շատ բարձ, հետո ավելացրեցինք հայ մասնիկը, քանի որ արտադրում ենք հայկական հարկուս. Հենց դուք եք արտադրողը, չէ? Հա, արտադրում ենք մենք, համ արտադրում, համ վաճառում ենք. Ներկայացնենք ձեր արտադրանքը. Որ հիմնականում արտադրում ենք շապիկներ, թեմատիկան հիմնականում տեսնում եք մեր դրոշնա, մեր զինանշաննա, սպորտային հագուստներ. Տարբեր գույների միանգամից ցույց տանք, որ հա, գույները այսպես կան։ Ու շատ գույներ ունենք։ Քանի որ մեր տեղը մի քիչ փոքր է, այնց շատ բան չի ստացվում ցուցադրել, բայց ամեն դեպքում գույները շատ են։ Այսինքն մինիմալիզմի մեջ էլ կա, նաև շատ հետաքրքիր։ Ովքեր չի սիրում մեծ գերբեր կամ ինչ-որ բաներ, այսինքն շատ գույներ։ Եվ մի ուրիշ տարբերակ էլ կա, ուզում եմ ցույց տամ։ Այս վերջի տարբերակը, այսպես կարող եք նաև պատվիրել։ Ինչ արժան է շապիկները? 26,000 դրամ արժի, հոդիկով տարբերակները 6,900 դրամ։ Ասեմ, որ նաև եթե դուք գաք այս ստեղ և ասեք, որ ընտրում եմ հայկականի կողմից եկեք, կստանաք 5-10% զեղչ։ Այս տարբերակն եմ ես տեսել ինտերնետ խանութում, որ շատ գեղեցիկ էր, Ատաբատի հետ միասին։ Ատաբատով եմ։ Շատ յուրահատուկ ոչ էր, ես մենակ ձեզ մոտ եմ տեսել այս տարբերակը։ Ինչ արժի ես? 19,900 դրամ, վերև ներքը։ Ահա, ահա, մենք էլ այս ոչ շատ գեղեցիկ Ռեպուբլիկա Արմենիա, որը ես ընտրեցի, նույնպես, որը նույնպես Արսենն է հագել։ Ինչ արժեր է տարբերակը? 19,900 դրամ, նույնպես շալվարով այնքը, առհասարակ բոլորը շալվարով։ Մանկական շապիկներ։ Մանկական այստեղ ունենք սպորտային համազգեստներ, գույներ, այսպես գույնային միքսերով և միագույն, միատոն։ Այս կապույտն աշխարհ սիմպլիֆիկացիա։ Այն վրա շատ դուր գալիս է։ Մետ վերցնենք, սենց ցույց տանք, թող մարդիկ իմանան, ինչքան տարբեր կուրսներ ունեք։ Ստեքինը շատ սիրում եմ։ Ինչ արժեն այս տարբերակները? 4,900 դրամ։ Մի հատ էլ որ ասեք, որ ընտրում եմ հայկականի կողմից եք, մի հատ էլ զեղչ կստանաք։ Հաստատ։ Ես էլ սվիտրներ կա։ Այս սվիտրներ ինչ արժեն? Սվիտրների արժեն 8,900 դրամ։ Շատ լավ է, լինի նույնպես տարբեր գույների, կանաչ, սև, այսպեսի սենց մոդնի սիրուն բաներ ունեն նաև։ Միացից էլ շատ գույներ ունենք, իրանք էլ դաբատով են։ Ձեր կտորի մասին կասեք, որտեղ ձեր։ Կտորի հիմնականում ներմուծվում է Չինաստանից, իհարկե ոչ միայն Չինաստանից, բայց հիմնական։ Կարևորը ոչ Թուրքիայից։ Դե նայեք ինչ գլամուրն է, որ լինի որակով։ Նայեք ինչ գլամուրն է, կրկարկներ կան այստեղ աղջիկների համար, ես տում այս է, շատ սիրում։ Նաև այսպես հյուրատուկ, այսեն մակական տարբերակները, ժիլետներ ունեք, ես գիտեմ, ինչ արժի ժիլետը։ Դուք ունեք նաև օնլայն խանութ և առաքումներ ենք իրականացնում։ Հիմնականում առաքումով ենք աշխատում, շատ արագ առաքումներ ենք կազմակերպում Երևան քաղաքում, մարզերում նույնպես հայփոստով ենք ուղարկում, վարտասահման էլ ցանկության դեպքում կարող եք ուղարկել հայփոստով։ Այո, այնպես որ իմացեք, այստեղ Աշակունյաց վրա կա հայկական խանութ, համեցեք, ընտրեք հայկականը, աջակցենք մեր արտադրողներին։